Խաչատուր Կոկոբելյանը որոշում ունի միայնակ իր կուսակցությունով, իսկ ավելի ստույգ իր կուսակցության հենքի վրա անգամ ոչ կուսակցական և հանրային դեմքերի, այսպես ասած, դաշինքով մասնակցություն ունենալու։ Գիտեմ, իհարկե, որքանով է Ազատ դեմոկրատների ղեկավարը նախկինում մասնակցել բանակցություններ վարել դաշինքով հանդես գալու համար, համենայն դեպս ես տեղեկություններ չունեմ, բայց այս պահին նա ունի այդ որոշումը, մինչդեռ ժառանգությունում կարծեք թե վերջին շրջանի զարգացումները ցույց են տալիս, որ առավելապես հակված են, գոնե այն հատվածը, որը ներկայացնում է կամ պաշտոնապես կոչված է կանոնադրությամբ լիազորված է ներկայացնել կուսակցությանը, դա խոսքս վերաբերում է և Ռաֆի Հովանեսյանին որպես կուսակցության նախագահ և նաև տեղակալին Արմեն Մարտիրոսյանին, նրանք հակված են դաշինքով հանդես գալու։ Բայց այստեղ խնդիրը դա չի, ժառանգության այն վեճը, որը հիմա դուք տեսնում եք, հավատացեք գոյություն է ունեցել նաև 2013 թվականին։ Ես վեճը կձևակերպեմ հետևյալ կերպ. Այն ժամանակ էլ մի թևը հանուն արդարության այդ ժամանակ արդեն մեծամասնություն էր կազմում այդ թևը, և դրան ներկայացուցիչներից մեկը Ռուբեն Հակոբյանն էր, այդ մոտեցման կրողներն էին նաև Արմեն Մարտիրոսյանը և այլք, այդ թևը գտնում էր, որ կարելի է հանուն նշանափոխության համագործակցել կամ դաշինքի մեջ մտնել ցանկացածի հետ կամ գնալ ցանկացած եղանակի։ Եվ գաղտնիք չէ, որ հենց այդ շրջանում ժառանգությունում ես և նաև իմ որոշ ընկերներ, այդ թվում Անահիտ Բախշյանը, ով վերջերս լքեց, եղել ենք հակառակ այդ մոտեցմանը։ Այն ժամանակ դա քառյակի ֆորմատն էր, երբ իմ և նաև այլոց կողմից նշվում էր, որ նախ ոչ միայն իրատեսական չեն, հեռանկարային չեն, ուրեմն այդ ֆորմատի հրճակած նպատակի իշխանափոխության իրականացումը, որովհետև գիտակցելով բոլոր ռիսկերը և նաև իրականում այն խնդիրը ըմբռնելով, որը դրված էր քառյակի առաջ, որը կատարելուց հետո բնականաբար նա պետք է հեռանար և լուծարվեր, բայց մյուսները բնականաբար մեծամասնություն էին և կողմարտահայտվեցին, գիտեք, ժառանգություն մասնակցություն ունեցավ։ Հիմա 4 տարի է անցել և 3.5 տարի է անցել, ժառանգությունում նույն վիճակն է, ըստ որում քառյակը դա միակ դեպքը չէր էլի, որ ժառանգության վարչությունը կամ ղեկավար կազմը առաջնորդվում էր հենց այդ բանաձևով, համագործակցություն ցանկացած քաղաքական ուժի հետ, միայն թե իշխանափոխություն լինի, կապ չունի, նրանք արտաքին մեր հին քաղաքական հարցերում կիսում են մեր տեսակետները թե ոչ, կամ համընկնում են դրանք թե ոչ։ Երկրորդ այդպիսի վառ օրինակը թերևս Սասնա Ծռերին Նոր Հայաստանի ձևավորումն էր, իդեպ ժառանգության և հիմնադիր խորհրդարանի մոտեցումները շատ ու շատ հարցեր արտաքին քաղաքականության հարցերում, այդ թվում եղել Ղարաբաղ, հիշեք, նրանք միացման կողմնակից էին, ուրեմն ժառանգություն ճանաչման և այսպես շարունակ։ Համենայն դեպս տարաձայնություններ միշտ եղել, բայց կրկին ժառանգությունը գնաց այդ նույն բանաձևով։ Հիմա դուք ինձ հարցնում եք, ինչու չմնայի ժառանգությունում։ 4-3.5 տարի պաշտոնապես այդ գիծն է իրականացվում, որը ըստ էության, որին համաձայն չեմ եղել ես և որը չի փոխվել նաև մինչ օրս, և բնականաբար չեմ կարող ես ինձ տեսնել ոչ գաղափարախոսական դաշինքում։ Իշխանապողություն դա նպատակ է, դա գաղափար չէ։ Եվ զուտ մեկ խնդրի, մեկ նպատակի շուրջ իշխանափոխություն, այն էլ այն պարագայում, երբ անհայտ են այդ գործընթացի հաջողության շանսերը, երբ գիտես, որ նման դաշինքները շատ անկայուն են լինում հենց տարբեր խնդիրներով, տարաձայնությունների պատճառով, բնականաբար չես կարող լինել այդ դաշտում։ Եվ ես, գիտակցելով, որ ունեմ տարաձայնություններ, բնականաբար առանձնացել եմ, իհարկե այն ժամանակ ես չէի պատկերացնում, որ իրավիճակը այսքան խորանա, մտածում էի, որ քառյակից հետո վերադարձ կլինի և սխալների վերագնահատում կլինի, բայց դա տեղի չունեցավ, նույն բանաձևը փորձարկվեց մի քանի անգամ, և որևէ իմ կարծիքով որևէ քաղաքական դիվիդենդ, բացի այն, որ ժառանգությունը փողոցում էր և մնաց փողոցում, համենայն դեպս չկար։ Եվ նաև դա ի վերջո ժառանգության օրակարգեր էր, այսինքն ժառանգությունը չէր ձևակերպել այդ օրակարգերը։ Տարաձայնությունները բացառապես եղել են քաղաքական սկզբունքների շուրջ,
հանունարդարության սկզբնական շրջանում ես անգամ մտածում էի, որ երբ գրքերը հանդարտվեն կամ երբ այդ սխալների գնահատում լինի, երբ մոտեցումները ավելի հստակեցվեն, միգուցե հնարավոր լինի վերադարձ, բայց դրանից հետո ժամանակը ցույց տվեց, որ այն որոշումները, որոնք կայացվել են իմ նախնին կուսակցության կողմից, չեն ես դրանք չեմ կեսում, այդ ուրեմն սահմանական փոփոխությունների հետ որտեգրած դիրքորոշումը, դրանից հետո ուրեմն կրկին այլ օրակարգեր սպասարկելու դիրքորոշումը, այսօր էլ հա դաշինքի դեպքում լավագույն դեպքում ընդամենը մեկ տեղ կարելի է ունենալ խորհրդարանում, ես չեմ հավատում, որ այն դաշինքները, որոնք դիտարկում է ժառանգությունը, իշխանապողություն անելու են, նրանք անգամ այդ դաշինքի առանցքային դեմքերը դրա մասին չեն հայտարարում, հետևաբար եթե մեկ տեղի գնով կարելի է տարալուծել և վերացնել կուսակցության անունը խորհրդարանում, ապա դա հաստատապես այն տեսլականը չի, որը ես կուզենայի։ Անկախ նրանից ես կամ ժառանգությունում, թե ոչ, ես որովհետև առիթ ունեցել եմ ասելու, ես բնականաբար շատ կցանկանայի, որ ժառանգությունը որպես քաղաքական ուժ, նոր մշակույթ բերած քաղաքական ուժ, որին մասնակցել եմ նաև ես իմ ընկերների հետ միասին, շարունակեր իր առաքելությունը, անկախ նրանից ես քաղաքականության մեջ կլինեի, կվերադառնամ կամ կլինեմ այլ թիմերում, թե ոչ։ Հետևաբար այս կտրվածքով, այո, ազատ դեմոկրատների առաջարկի թերևս տարբերությունը ոչ միայն այն է, որ իրենք հստակ որոշում ունեն գնալու և նաև իրավացի եք գաղափարախոսական դաշտով նրանք մոտ են ժառանգության պլատֆորմին, և այս կտրվածքով ես իհարկե կողմ չեմ եղել, որ մամուլ դուրս գան ոչ իրենց հետ, ոչ ելքի կուսակցությունների հետ իմ քննարկումները, որովհետև նորից եմ կրկնում և ազնվաբար ասում եմ, այնպես չէ, որ ես լուրջ մտածելու և ծանոթ թեթևանելու բան չունեմ, և շատ կցանկանայի, որ նման թեմաները ԶԼՄ-ներին հանձնվեին, երբ կա վերջնական որոշում և համաձայնություն, և ուզում եմ, որ ճշգրիտ վերաշարադրեք իմ խոսքերը, դեպի երեք լրատվամիջոցներից մեկ արդեն Անահիտ Բախշյանին միանշանակ տեղավորել էր ազատ դեմոկրատների ցանկում, բայց մենք դեռևս դիտարկում ենք առաջարկը, որովհետև մենք արդեն քանի անգամ ընտրական պրոցեսին մասնակցելու փորձ ունենք, թե ես և թե Տիգին Անահիտը, և մի փոքր ավելի լավ գիտենք ու ներսից գիտենք ինչ է ընտրություն և ինչ է արժենում դա մարդկային օրենքով վրա, եթե ամբողջ ռեսուրսներով և ժամանակային և մարդկային և նյութական մտնում ես այդ պրոցեսի մեջ, և պիտի ծանոթ թեթևանես, այն ինչ ստանալու ես դրա արդյունքում, արդյոք համաչափ է նրան, ինչը որ ներդնում ես։